Լա նշանակում է, որ մենք գտնել Հայաստանի ինքնիշխանությունը։ Ըստ ձեզ ինչ է հետապնդում իշխանությունը նման հայտարարություններ անելով։ Այս պահին, երբ Արցախը հայաթափված է, Հայաստանը դրանով կորցրել է իր գործոնայնությունը։ Եթե իրերին նայում ենք խիստ ռեալիստորեն, մի պահ վերանում ենք մեր զգացմունքներից, մի պահ վերանում ենք մեր ինքնությունից, մեր հայրենասիրությունից, եւ իրերին նայում ենք զուտ միջազգային քաղաքականության տեսանկյունից, Հայաստանի Հանրապետության գործոնայնությունը պայմանավորված էր մեծամասամբ Արցախով։ Արցախյան հարցն էր Հայաստանին տալիս կշիռ միջազգային քաղաքականության մեջ հանդես գալու ժամանակ։ Այժմ, երբ որ Արցախը հայաթափված է եւ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունից բռնի կերպով ադրբեջանա-թուրքական թելադրանքով վերածված է Արցախի հարցի բարձրացումը որպես գործոն, Հայաստանին ոչ ոք այլևս, Հայաստանը ոչ ոքի այլևս մեծ հաշվով չի հետարկվում։ Մենք տեսնում ենք, որ տարածաշրջանային անվտանգային զարգացումների թեմաները քննարկվում են տարբեր լիդերների, առաջնորդների միջև զրույցներում, եւ Հայաստանի ղեկավարությունը այնտեղ չկա, այնտեղ գոյություն չունի։ Ամենան դուք տեղեկացրել էիք, որ փաստացի ձեզ աշխատանքից հեռացրել են, եւ դուք հանկարծակի եկել, եւ դուք դա կապում եք ձեր դիրքորոշումը արտահայտելով։ Անկեղծ ասած, որ օրվա վերտարությանը ոնց որ այդքան չի բանում, չի ցանկանա այս օրվա հետ կապված իմ հարցերով բանեմ, բայց փորձեմ, քանի որ դուք հարց եք տվել, հակիրճ ուրեմն պատասխանեմ հարցին։ Ոչ, ոչինչ չի քննարկվել, ոչ մի կոլեգիալության սկզբունք չի պահպանվել։ Ինձ համար անակնկալ է, ու սպասելի էր բնականաբար, կարելի էր սպասել նման բան, բայց համասահմանական օղակներում, ֆակուլտետային օղակներում անկեղծ ասած անսպասելի էր, ոչ մի կերպ ինձ հետ չի քննարկվել, ինձ ոչ մի բան չեն տեղեկացրել։ Սա ոչ թե անձի հարց է, այլ ակադեմիականության հարց է, կրթական ծրագրի հարց է, եւ սա պետք է ամբյոնում քննարկվեր, պետք է տվյալ շահառու մասնագետի մարդու հետ քննարկվեր։ Ես ինքս կապում եմ ամեն ինչ իմ գործունեության հետ, իմ հայացքների հետ, որոնք իրենց դրսևորումների մեջ երբեք աչքի չեն ընկել գրեհկությամբ, ծայրահեղականությամբ, ամեն ինչ եղել է չափի մեջ, բայց ամենայն դեպս պատրաստ ենք հարվածներ ստանալ։ Այսպիսի գործի մեջ մտնելը գաղափարի համար պայքարող մարդը պետք է նաև պատրաստ լինի հարվածներ ստանալուն։ Այսինքն դիմադիր հայացքներ ունեցող դասախոսներն իրավունք չունեն դասավանդել։ Դե մենք տեսնում ենք, օրինակ, Բրյուսովից ժամեր չեն հատկացրել Ցոլա Կակոպյանին, նախկին պրոռեկտոր Արմեն Խաչիկյանին, Հակոբ Մադոյանին, որը ամբյոնի վարիչ էր եւ իրեն դուրս թողնելու համար ամբյոն են լուծարել, ամբյոն են միացրել Արմեն Խաչիկյանին։ Երևանի պետական համալսարանում կրճատել են դոկտոր պրոֆեսոր Խաչիկ Գալստյանին, որը նաև այո քաղաքական գործունեություն է ծավալում, բայց պրոֆեսիոնալ դասախոս է, գիտության ոլորտի մարդ է, դոկտոր պրոֆեսորին ասենք կես դրույկ դաս են ընդամենը հատկացնում, Աստղիկա Ավետիսյան, եւ էլի շատ ունենք օրինակներ, եւ մենք տեսնում ենք, որ այո, այսպիսի հետապնդում, այսպիսի ռեպրեսիաներ նորանկախ Հայաստանի պատմության մեջ ես չեմ տեսել։ Ժողովրդավարությունը որքանով է համահունչ չես։ Ձեր հարցը ինքնին իր մեջ պարունակում է, սարկազմ է պարունակում։ Ներիմնե ջան, թույլ տվեք այդպես սպանեմ, որ այստեղ բնականաբար չկա ժողովրդավարություն։ Ժողովրդավարության չափանիշներից մեկը հենց բուհական ինքնավարությունն է, եւ այստեղ այդ ինքնավարությունը չենք տեսնում, երբ որ մարդը, երբ որ, չգիտեմ, թելադրանքով է լինում, թե արչիծառայություն է մատուցվում բուհի ղեկավարության կողմից, սա հենց այդ ինքնավարության բացակայության ցայտուն օրինակն է։